կարևորը խոսքի բովանդակությունն է, եթե խոսքի մեջ կա բովանդակություն, 1000 հոգին կարող է ստեղծել այնպիսի էներգետիկա, որը իր հետևից կտանի շատ ավելի մեծ շարժում, իր հետևից կբերի շատ ավելի լուրջ քաղաքական օրակարգ, քան եթե մի գուցե ավելի շատ մարդ հավաքվեն, ենք 4000 կամ 5000 մարդ, 10000 մարդ նույնիսկ, բայց ասելիք չունենան, կարևորը ասելիքն է, ասելիք եթե լինի, մարդիկ միշտ էլ կգտնվեն, եթե ասելիք չկա, ինչքան էլ մարդ նույն տեղում, նույն ժամին, նույն օրը հավաքվեց, դրանից քաղաքական օրակարգ չի փոխվի։ Մեկ մարդը կարող է քաղաքական օրակարգ փոխել նոր ասելիքով, մեկ մարդը իր հետևից մի ամբողջ շարժում կարող է տանել, եթե բռնում է քաղաքական զարկերակը, հա, այդ շատ կարևոր է, ինչու մենք ստեղ չենք տեսնում, ու դա ինձ համար շատ ցավալի է, որտեվ եթե իրենք այդ զարկերակը բռնեին, մեզ էլ օգնած կլինեին, որ համագործակցված իրենց հետ աշխատեինք, փորձեինք նաև այդ խնդիրները լուծել, օրակարգ ձևավորել, արտաքին քաղաքական օրակարգ ձևավորել, ասեին այս է սխալանում, այսպես պետք է անեք, այնպես պիտի անեք, սա ասեք, նա չասեք, հարցը այսպես դնեք, այս հարցը չքննարկեք, այն հարցը քննարկեք, բայց նման հարցեր չեն դրվում այնտեղ, ուղղակի ինչ-որ վերացական, շատ աբստրակտ ձևակերպումներով լոզունգային մակարդակի ճառեր են միայն առանց բովանդակության։